Միացյալ Նահանգների արտգործնախարար Ջան Քերին Վիետնամ կատարած իր առաջին պաշտոնական այցելության ժամանակ հայտարարել է, թե Միացյալ Նահանգները կամրապնդի ծովային անվտանգության օգնությունը Չինաստանի հարևան երկրներին։ Չինաստանը անցյալ ամիս հայտարարել էր, թե պաշտպանության գոտի է հաստատում արևելյան չինական ծովում, որը ծովային գոտի է Չինաստանի, Թայվանի, Հարավային Կորեայի և Ճապոնիայի միջև։ Արտգործնախարար Քերին քննադատել է Չինաստանի տարածքային պահանջները առաջ քաշող ագրեսիվ գործողությունները և կոչ է արել, որ Չինաստանը և հարևան երկրները իրենց միջև առկա բոլոր վեճերը լուծեն խաղաղ բանակցությունների միջոցով։ Միշիգանի սնանկացած Դիթրոյթ քաղաքը հուսով է, որ նվիրատուների միջոցով կկարողանա վաճառքից փրկել քաղաքի արվեստի թանգարանի թանկարժեք գործերը։ Դիթրոյթի արվեստի հաստատությունում պահվում են աշխարհահռչակ արվեստագետների հարյուրավոր գլուխ գործոցներ, որոնք ձեռք էին բերվել, երբ Դիթրոյթի տնտեսությունը լավ վիճակում էր։ Սանանկացած քաղաքն այժմ դրամի կարիքն ունի իր պարտքերը մուծելու համար։ Բարերար Փոլ Շչապը խոստացել է $5 միլիոն նվիրել Դիթրոյթի թանգարանին, հույս հայտնելով, որ այլ նվիրատուներ ևս նույնը կանեն քաղաքի արվեստի հավաքածուն պահպանելու համար։ Աշխարհահռչակ երգչուհի Սելին Դիոնը նոր ալբոմ է հրապարակել և առաջիկա օրերին նա առաջին անգամ ներկայացնելու է բալադ վերնագրով իր երգը «The Voice» հեռուստացրագրում։ Այնուհետև Սելին Դիոնը ելույթ է ունենալու CBS հեռուստաընկերության «Տուն տոների» համար ծրագրում, որը նվիրված է «Որբ երեխաներ որդեգրելու» կարևորությանը։ 45-ամյա Դիոնը հայտարարել է, թե մայրությունը հիմնովին փոխել է իր կյանքը և օգնել է իր երաժշտական գործունեությանը։ Նա այժմ ապրում է Լաս Վեգասում և համերգային ելույթներ է ունենում Caesar Palace-ի Coliseum-ում։